անդամ Արման Աբովյանը, որի հետ կզրուցենք մեր տարածաշրջանի մասին, իրադրության մասին տարածաշրջանում, որտեղ կատարվում են այսօրվա լուրջ գեոպոլիտիկ տեկտոնիկ, կարելի ասել, փոփոխություններ։ Կուզենայինք լսենք ձեր կարծիքը, ձեր անալիզը։ Շնորհակալություն հրավերի համար։ Գիտեք, շատ մեղմ արտահայտվեցիք այդ տեկտոնիկա փոփոխությունների հետ կապված, այսօր առհասարակ ամբողջ աշխարհում, այո, առանց չափազանության ամբողջ աշխարհում հայտնի իրադարձությունների պատճառով ուրվագծվում են նոր աշխարհաքաղաքական սահմաններ, և երկրորդ համաշխարհային կամ մեծ հայրենական պատերազմից հետո սա առաջին անգամն է, երբ որ գլոբալ ուժային կենտրոնները, կարելի ասել, ուրվագծում են նոր աշխարհակարգի նոր սահմանները։ Վերադառնալով մեր տարածաշրջան, սա եկեք ֆիքսենք, սա շատ հստակ և պարզ։ Վերադառնալով մեր տարածաշրջան, պետք է ֆիքսել հետևյալը, որ 44 օրվա պատերազմից հետո, երբ որ, ինչպես հայտնի է, Հայաստանը և Արցախը ենթարկվեց թուրք-ադրբեջանական տերորիստական տանդեպի հարձակմանը, տարածաշրջանում ևս իրավիճակ է փոխվել, և իրավիճակ է փոխվել ցավոք ոչ մեզ օգտակար, հա, սենց վեկտորով, այս սենց ձևակերպենք։ Դրա հետ մեկտեղ եկեք ուրվագծենք շատ կարևոր մի իրավիճակ, կիսենք ալ ճիշտ իրավիճակը երեք հիմնական մասի, մաս համար մեկ։ Ինչ վերաբերում է Հայաստանին, ապա մենք տեսնում ենք, որ թուրք-ադրբեջանական տերորիստական ոմակը ամեն կերպ ջանքեր է գործադրում, որ լեգիտիմացնի մի կողմից Արցախի Հանրապետության տարածքի 75%-ի օկուպացիան, հա, բավական է վերհիշել միայն այն հանդիպումների կամ ինչ-որ իրադարձությունների շարանը, որոնք իրենք մշտապես փորձում են անցկացնել օկուպացված հայկական Շուշիում։ Սա մեկ, երկրորդը, նույն թուրք-ադրբեջանական ոմակը փորձում է դուրս մղել, դուրս անել առհասարակ արցախյան հակամարտության թեման միջազգային ասպարեզից, պնդելով, թե իբր գոյություն չունի արցախյան հակամարտությունը, ինչը դե պարզ է, որ ակնհայտ հիմարություն է, սակայն ցավոք մեծ քաղաքականության մեջ բավականին հաճախ հիմարությունը դառնում է քաղաքական տրենդ, եթե իհարկե իրեն չես դիմադրում։ Եվ երրորդը, դա աննախադեպ Թուրքիայի ուժեղացումն է տարածաշրջանում, այստեղ ավելի մանրամասն կարելի է խոսել։ Տեսեք, Հարավային Կովկասի տարածաշրջանում Թուրքիան շատ ակտիվ փորձում է ձևավորել մի իրավիճակ, որը թույլ կտա իրեն հիմնական մոդերացիան, հա, կարող է միջնորդված մոդերացիան, բայց հիմնական մոդերացիան իր ձեռքը վերցնի։ Այստեղ ունենք մի իրավիճակ, երբ որ նույն եվրոամերիկյան և, հա, թուրքական շահերը համընկնում են, ինչը բնավ զարմանալի չի, Թուրքիան միշտ էլ գտնվել է այդ ատլանտյան, հա, ուղու մեջ, որքան էլ իրենք այս, հա, Էրդողանը նեոիսլամիստական ինչ-որ բաներ խոսա կամ իրան ներկայացնի որպես նեոիսլամիստ, յուրաքանչյուր դեպքում գոյություն ունի շատ հստակ և պարզ իրողություն, Թուրքիան գտնվում է ատլանտյան ուղու մեջ։ Եվ այս պարագայում հատկանշական է օրեր առաջ Շուշիում կայացած հանդիպումը Վրաստանի, Ադրբեջանի և Թուրքիայի պարլամենտների արտաքին հարաբերությունների հանձնաժողովների նախագաների հանդիպումը։ Կարծես թե այս նորությունը այդքան քննարկման չարժանացավ հայկական հանրության, հա, ներքո, բացի իհարկե վերլուծական կենտրոններից և վերլուծաբաններից, սակայն այնտեղ մի պայմանավորվածության են եկել, որի մասին հաջորդ օրը հենց երկու օր առաջ Ադրբեջանը հայտարարեց, որ սկսում են աշխատանքներ Հարավային Կովկասի երեք պետությունների պարլամենտական վեհաժողովի ձևակերպման կամ, չգիտեմ, ստեղծման ուղղությամբ։ Ոչ, Թուրքիա, Ադրբեջան և Վրաստան, դե պատկերացնում եք Հարավային Կովկասում պարլամենտական մի տենց վեհաժողով, որը իհարկե լինելու է այն հենարանից, այն հենքերից, որի միջոցով Թուրքիան փորձելու է իր ոչ թե դերը ամրապնդել, ինքը իր դերը լավ էլ ամրապնդել ցավոք տարածաշրջանում, այլ իր հետաքրքրությունները բրդի առաջ։
Այստեղ ես բնավ կասկած չունեմ, որ Հայաստանն է կստանա հրավեր, սակայն այստեղ շատ կարևոր է հասկանալ, որ անտեսվել է, ոչ թե անտեսվել է, այլ առայժմ ուշադրություն չի դարձվել Ռուսաստանի եւ Իրանի, հա, ուղղությամբ այդ անդրկովկասյան վեաժողովի ձևավորման մասով, չնայած այստեղ եմ համոզված, որ իրանք էլ կստանան հրավեր։ Կընդունի Հայաստանը, կդժվարանամ ասեմ, բայց հաշվի առնելով այն այսպես կոչված, հա, ինչու համար այսպես կոչված ընթացքում կխոսանք, շինցուխաղության դարաշրջան, հա, կոչված այդ գործընթացի ներքո, շատ հնարավոր է, հիմա կդժվարանամ պնդեմ, կընդունի Հայաստանը այդ հրավերը թե չէ, բայց այն, որ Թուրքիան որոշակի ձևաչափեր է ձևավորում տարածաշրջանում, կոնկրետ մեր տարածաշրջանում, որը թույլ կտա իրեն հիմնական մոդերատորի դեր խաղալ, դա ակնհայտ է։ Պետք է նաև հասկանալ, գիտեք, իրականում ամեն ինչ շատ պարզ է, պարզապես պետք է հասկանալ, թե կողմերը ինչ են ցանկանում։ Օրինակ, ինչ է ցանկանում Թուրքիան։ Շատ պարզ, հստակ, բազմաթիվ անգամ իրենք դա հնչեցրել են, ասեմ, նույնիսկ դա արդեն գործնական որոշակի երանգներ է ստացել, խոսքը գնում է մեծ թուրքական, այսպես կոչված քաղաքական community-ի ձևավորման, այլ կերպ ասած, մոդեռնիզացված, մոդեռնացված, հա, պանթուրանական պրոյեկտի իրագործումը։ Թուրքիան բազմաթիվ անգամ հայտարարել է, որ անելու է հնարավորը եւ անհնարինը, որ ունենա ուղիղ ցամաքային կապ Ադրբեջանի հետ, քանզի այսպես կոչված պանթուրանական կամ թուրքական գոտին, հա, կամ ինչպես իրեն անվանում են, Կիսալուսինը, ինքը մոտավորապես այս կոնֆիգուրացիան ունի, Սիրիա, Իրաք, այն շրջանների մասին են, անմիջապես Թուրքիա, Ադրբեջան, Կասպիստովով արդեն Միջին Ասիա, որտեղ մենք գիտենք շատ ուժեղ են թուրքական դիրքերը, շատ ուժեղ, գրեթե միգուցե բացի Տաջիկիստանից եւ մասնակի Թուրքմենստանից, բայց նույն Ղրղստանը, նույն Ուզբեկստանը, նույն Ղազախստանը գտնվում են ուղիղ թուրքական, չեմ ասի ազդեցության, բայց ուղիղ թուրքական հետաքրքրությունների, ակտիվ գեներացվող հետաքրքրությունների տեսլականի ներքո։ Հիմա ես խորհուրդ կտամ բոլորին, ովքեր մի քիչ կասկած ունեն Թուրքիա եւ Ադրբեջանի իրական նպատակների հետ կապված, պարզապես բացել քարտեզը եւ նայել, թե ինչ ենթադրել, հա, ինչ ձևով հնարավոր է Թուրքիան եւ Ադրբեջան ունենան ցամաքային սահման։ Որ պարզապես բացեք քարտեզը եւ նայեք։ Ակնհայտ է, որ միակ տարբերակը դա Հայաստանի Հանրապետության տարածքն է եւ կոպիտ ասած հարավային շրջանները, եւ շատ կարևոր է նաև ընդգծել, որ այն պրոցեսը, որը թուրքերը սկսել են, այսինքն սկզբից տնտեսական ինչ-որ կապերի, հա, ճանապարհների, լոգիստիկ հանգույցների ձևավորում Թուրքիա, Ադրբեջան, Հայաստանի տարածքով, հետո կամաց-կամաց ինչու ոչ ռազմադիվանագիտական կամ ռազմական ճանապարհով վերահսկողություն հաստատել։ Թուրքիան անում է ամեն ինչ, որ Ռուսաստանի գործոնը դուրս մղվի տարածաշրջանից, քանզի օբյեկտիվ պատճառներով ինքը շատ լավ հասկանում է, մինչև ռուսական գործոնը տարածաշրջանում գոյություն ունի, այդ նախագծերը շատ դժվար կլինի իրենց համար իրականացնել, որովհետև Ռուսաստանն էլ իր կողմից շատ լավ հասկանում է, որ զիջելով հարավային Կովկասը, օրինակ Թուրքիա, թուրքական, հա, community-ին կամ Ատլանտյան community-ին, հաջորդ գոտին անկայունության դա կլինի ռուսական հյուսային Կովկասը, որի վրա իմիջիալոս Թուրքիան ունի բավականին մեծ հավակնություններ, նաև թուրքալեզու հանրապետությունների, Թաթարստանի մասին է գնում, Բաշկիրիայի մասին է գնում խոսքը։ Այսինքն այստեղ մենք տեսնում ենք, որ տարածաշրջանում շատ դրամատիկ իրադարձություններ են զարգանում, եւ այստեղ այս իրադարձությունների, հա, զարգացման ներքո մի պարզապես օրինակ բերեմ, Թուրքիան աշխատում է բազմավեկտոր, այսպես կոչված, հա, ուղությամբ, եւ սևեռված է ոչ միայն, ու պարզ է հարավային Կովկասի, այլ օրինակ սիրական ուղությամբ։ Վերջին օրերին տվյալներ հայտնվեցին, որ Թուրքիան պատրաստվում է ներխուժել Սիրիայի տարածք, այսպես կոչված 30 կիլոմետրանոց խորությամբ անվտանգության, իբրև թե գոտի ստեղծի, բայց մենք շատ լավ հասկանում ենք, որ դա այդ նույն նեո-օսմանյան կամ նեո-թուրքական նախագծի
կրկին անգամ առանցքային կետերից է, որը թույլ կտա Թուրքիային, ձևավորելով արդեն անմիջապես Սիրիայում և Իրաքում լոյալ, այսպես ասած, հա, իշխանություններ այն տարածքներում, որտեղ իրանք կլինեն, իրենց սահմաններից անվտանգը մի քիչ կոնտանի հետ համել, կոպիտ ասած, նույն լոգիստիկ և նույն էներգակիրների համար նախատեսված ուղիների վերահսկողություն։ Նույնը անում է Ադրբեջանը Հայաստանի հանդեպ, ճիշտ ավելի պուրջուրիկ մասշտաբներով, բայց համենայն դեպս մեզ համար այդ մասշտաբները ավելի կատաստրոֆիկ են։ Օրինակ, եթե ինչ-որ մեկը հույս ունի, որ Ադրբեջանը կդադարի հավակնել Հայաստանի Հանրապետության ամբողջ տարածքի վրա, տեսեք, Արցախի մասին չեմ խոսում, Արցախում ամեն ինչ պարզ է, հա, ռուս խաղապահներ են, այնտեղ իմիջիալոց աշխարհաքաղաքական առումով ավելի ստաբիլ իրավիճակ է։ Բայց հարց ձեզ տվեք, ինչի համար, ինչն է ստիպում նույն Իլհամ Համալիևին, հա, պնդել, որ Հայաստանի Հանրապետության ամբողջ տարածքը դա Ադրբեջանի տարածքի փաստացիուն ենք իրավիճակ, երբ որ քոչվոր թուրքալեզու ցեղերի առաջնորդը, որոնք հայտնվել են տարածաշրջանում մի քանի 100 տարի առաջ, առանց վարանելու պնդում է, որ օրինակ քաղաք Երևանը դա հին ադրբեջանական քաղաք է և իրենք կվերադառնան, հա, կամ վերցնենք Ադրբեջանի ակնհայտ հավակնությունները Հայաստանի այն տարածքների և այն մարզերի հանդեպ, որոնք ներկայացնում են ստրատեգիկ նշանակություն, այսպես կոչված, հա, հյուսիս հարավ կամ արևելք այդ խաշմերուկի առումով, խոսքը գնում է Տավուշի շրջանի, Գեղարքունիքի շրջանի, Սյունիքի շրջանի մասին։ Եթե ինչ-որ մեկը հույս ունի, որ այս կամ այն ինչ-որ, հա, տարածաշրջան կամ տարածք կամ ճանապարհ կամ չգիտեմ ինչ, տալով Թուրքին կամ Ադրբեջանցուն դրա դիմաց ինքը կստանա խաղաղություն, ինքը չարաչար սխալվում է, դրա դիմաց երաշխավորված կստանա արհավիրք և պատերազմ, խոսքը գնում է այսպես կոչված խաղաղության դարաշրջանի մասին կրկին անգամ։ Սա պարզապես շատ չոր վերլուծություն է, եթե կան օպոնենտներ, որոնք օրինակ համաձայն չեն այս տեսլականի հետ, ապա պարզապես խորհուրդ կտամ ծանոթանալ թե Թուրքիայի, թե Ադրբեջանի պետական կոնցեպտի հետ, բացել քարտեզը և պարզապես ուսումնասիրել և հարց տալ, ինչի համար հստակ այս կետերը, հա, Ադրբեջանը հայտարում է, որ Հայաստանը պետք է իրեն տրամադրի կամ տա, կամ նույն այդ տխրաարճակ Զանգեզուրյան, հա, ինչպես իրենք են ասում, Միջանսկ, որը իրականում Միջանսկ էլ չի, այլ ըստ էության էքսպանսիայի և Սյունիքի մարզի տարանջատման առաջի փուլն է։ Ճիշտ է, հայկական կողմը բազմաթիվ անգամ հայտարարել է, և ոչ միայն հայկական կողմը իմիջիալոց, ռուսական կողմն էլ հայտարարել են, որ Միջանսկային տրամաբանության մեջ ոչ մի բան չի կարող լինի տարածաշրջանում, և միայն կոմունիկացիաների բացում, հա, բայց այս պարագայում երկու հարց, որքանով է մեզ ձեռնտու այս պարագայում նույն այդ կոմունիկացիաների բացումը, որովհետև իշխանությունները ներկայացնում են դա որպես երկնային մանանա, այսա ճանապարհները բացվի կապրենք, սուտ է, շինծու սուտ է, որովհետև ոչ Ադրբեջանը, ոչ էլ Թուրքիան մոռացեք, որ ինչ-որ մի իրավիճակ կարող է ստեղծել, որի ընթացքում Հայաստանը կարող է ինչ-որ մի քիչ, հա, տնտեսական տենց դիվիդենդներ քաղի, դա բացառված է։ Եվ երկրորդը շատ կարևոր է ընդգծել նույն այդ միջանցքային տրամաբանությունը։ Միևնույն է, նույն Ադրբեջանը և Թուրքիան պնդում են, որ չէ պետք է լինի միջանցք։ Այստեղ շատ կարևոր է նաև Իրանի դիրքորոշումը, որը ակնհայտ, պարս, ուղիղ ասաց հետևյալը, եթե հանգարց սահմանների փոփոխություն լինի կամ ինչ-որ միջանցքային տրամաբանություն գործընթացների մեջ, ապա Իրանը անմիջապես ընդհուպ միջև ուղակի միջամտության, հա, ակնարկեցին ռազմական, չասեցին, բայց ակնարկեցին, կներեք, 100 000-ից ավել զորք էին բերել սահմանամերձ գոտիները Հայաստանի և Ադրբեջանի ցույց տալով, հա, որ իրենք պատրաստ են իրենք շահերը պաշտպանելու համար դիմել բոլոր քայլերի, Իրանն էլ դե իր մտավախությունը ունի, ինքը չի ուզում, որ հյուսիսային սահմանը հանգարց վերահսկվի, հա, պանթուրանական կամ թուրանական կամ թուրքերի ադրբեջանցիների կողմից, որովհետև ինքը դիտարկումա դա ուղիղ իր ազգային անվտանգությանը սպառող գործոն։
կարելի է շատ երկար խոսել